Տիկին Կարապետյան, քանի որ դուք ժամանակ առ ժամանակ քննադատում եք իշխանությունների վարած քաղաքականությունը, ձեզ վերջին շրջանում հրավիրել են Հանրային հեռուստաընկերություն։ Անկեղծ ասած, կդժվարանամ հիշել վերջի անգամ երբ են հրավիրել, վերջի անգամ երբ եմ մասնակցել, բայց չեմ հիշում այդպիսի դեպք, որ մերժած լինեմ, բացի վերջի դեպքի, պատրաստ էի գնալու։ Միակ դեպքը, երբ ասել եմ հնարավոր չի մասնակցությունը, դա եղել է իմ գործընկերոջ նկատմամբ անբարեխիղճ մոտեցումից հետո, երբ որ մարդուն բառացիորեն այլ տեսակետ հայտնող, նոր արարություն, նոր միտք, նոր գաղափար բերած մարդուն բառացիորեն լեզվախեղդ էին անում, հա, հերթ չէին տալի խոսելու։ Գարեգինը Միսկարյան մեր թիմը երբ ներկայացնում էր, մասնակցել է ՀՄԵԿ-ի քննարկումներին ու ուղղակի, բայց դա մենակ Գարեգինի մասին չի խոսքը, բոլոր մարդիկ, ովքեր իրական ընդդիմություն են ներկայացնում, այնպես չի, որ չեն հրավիրում։ Հրավիրում են, հատուկեն դեպքեր ա, երբ կարողանում են ինչ որ միտք ու խոսք արտահայտել, բայց ճնշող մեծամասնության, ես պիտի խնդրեմ նրանք, ովքեր կասկածում են, բացեն այդ բանավեճերը ու տեսնեն, թե ինչպիսի համաժամանակյա բազմակողմանի հարձակում ա տեղի ունենում, որտեղ զուգահեռաբար խոսում են նրանք, ովքեր Նիկոլ Փաշինյանի մոլի երկրպագուներ են, որպես էքսպերտներ անկախ ներկայանում, այդ թևը, եւ երկու լրագրողները միաժամանակ ինչպես են խանգարում, թույլ չեն տալի, որպեսզի այլ ընդդիմադիր հայացք ունեցող նոր, ամենակարևորը, նոր միտք ու գաղափար բերող մարդուն հնարավորություն չեն տալի խոսելու, եւ սա ակնհայտ է։ Նույն վերաբերմունքը, եթե նայեք, օրինակ Պետրոս Ղազարյանի եթերում, եթե ընդդիմադիրների մասին է խոսքը, անընդհատ ընդհատելու, անընդհատ խանգարելու, անընդհատ ծաղրական, այսպես, հա, հեգնական տոնով հետը խոսելու, թույլ չտալու, որ միտքը ավարտի, այսինքն միտքը չի կարող պատասխանը լինել այո կամ ոչ։ Պատասխանը պիտի լինի ողջամիտ ու բացատրի ինչու ոչ եւ ինչու այո։ Եվ էսի պարագայում որևէ հնարավորություն, շանս չեն տալի նորմալ միտքը ձևակերպելու հնարավորություն տալու։ Նու նորից առանձին բացառություններով եղել են դեպքեր, երբ որ տենց բան էլ ադալժենի են արել, թույլ են տվել, որ մարդը մինչև վերջ միտքը իրա արտահայտի։ Դա էլ պիտի հասկանանք պատճառը որն էր։ Այս իմաստով մենք չենք, դրանից էլ առաջ, երբ իրավապաշտպան գործունեություն է իրականացնում, այն ժամանակ էլ չէին։ Երբ որ հասկանում են, որ կա սուր քննադատություն, այդ ժամանակ էլ չէին հրավիրում, վերջի փուլում արդեն իմ աշխատանքի, այնպես որ նոր զարմանալի ոչինչ չկա, իրենց օգտագործում են այդ հիբրիդային պատերազմի տրամաբանության մեջ, օգտագործում են ոչ միայն իրենց ձեռքի տակ եղած ոստիկանություն, ազգային անվտանգության ծառայություն, որոնք գնում են, օրինակ, հոգևորականների տները գիշերվա կեսին ծեծում են ու այսպես մտերմիկ զրույցի են հրավիրում, օրինակի համար, հա, իրենց գործիքակազմը մարդկանց գաղտնալսելու, տեսագրելու այդ գործիքը մի կողմից են օգտագործում, օգտագործում են նաև Հ1-ը իրենց նորից, սա շատ կարևոր է հասկանալ։ Այո, կառավարության գործունեությունը պիտի լուսաբանվի, բնական է, դա շատ նորմալ է, բայց երբ որ կրոնական մի կազմակերպության դեմ բառացիորեն հակասահմանադրական, հակակոնվենցիոն, հակաիրավական, ասել ա թե քրեորեն պատժելի գործողություններ են իրականացվում, եւ դա լուսաբանվում է, եւ դա ներկայացնում է հանրությանը, եւ ներկայացնում է որպես նորմա, որպես ճիշտ վարքագիծ, որպես միակ ճիշտ վարքագիծ, սա նորմալ չի։ Սա բոլոր գրված, չգրված օրենքներին հակասող է։ Սա միայն մեր ներպետական օրենքներին չի հակասում, սա նաև կոնվենցիաներին է հակասում, որով մեր Հայաստանը պարտավորություններ ունի, եւ ամոթալի է, երբ մարդիկ, ովքեր որ տարիներ շարունակ աշխատել են տարբեր ոլորտներում, հա, սկսած էքսպերտներ են եղել տարբեր ոլորտներում կամ պաշտպանել են տարբեր մարդկանց, օրինակ, չգիտեմ, տարբեր կրոնական կազմակերպությունների մեկ անձի խախտված իրավունքի համար պայքար են մղել, այսօր արդարացնում են ՔՊԻ աշխատանքը Հ1-ով ուղղված, օրինակ, հայ առաքելական եկեղեցու դեմ։ Սա շատ ամոթալի է։ Միջազգային գործընկերները, որոնք մեկ ցանկացած այլ կրոնական կազմակերպության հետևորդի իրավունք, խախտված իրավունքների համար գալիս էին այստեղ մեծ դելեգացիաներով, այսօր մի ամբողջ եկեղեցու նկատմամբ, ազգային եկեղեցու նկատմամբ հետապնդում կա եւ հարձակում կա եւ վայրագ հարձակում կա ու որևէ ձեն ու ծպտուն չկա, ու սա նշանակում է, որ մենք մեզ վրա պիտի վերցնենք այդ պատասխանատվությունը, անգամ գիտակցելով, որ որևէ առարկայական պատասխան այստեղից չենք ստանալու, որտեղ դա հնարավոր չի։ Բազմաթիվ, նորից պիտի ասեմ, բազմաթիվ դեպքեր են եղել, երբ շատ առարկայական, շատ հիմնավորված ներկայացրել են տարբեր գործընկեր կազմակերպություններ, հասարակական կազմակերպություններ, անհատներ ներկայացրել են բողոքներ դատախազության, եւ դատախազությունը, մեղմ ասած, օրենքի տառից չի բխել գործողությունները։ Մենք էլ ենք հասկանում, որ արձագանքը ադեկվատ չի լինելու, բայց դա ոչինչ չի նշանակում։ Սա ուղղակի հերթական իրենց ապագա մեղադրանքների հիմքում դրված փաստաթղթեր պիտի լինեն։ Սա շատ հստակ մտածված գործողություն է, եւ պիտի իմանան նաև գլխավոր դատախազը, ու նորից ես շատ ափսոսում եմ, որ այդքան գիտելիքը, այդքան կարողությունները օգտագործում են նրանք, ովքեր որ ուղղակի մարդկայնորեն են, մասնագիտորեն են փչացնում մարդկանց, մարդկայնորեն են փչացնում, հանցակից են դարձնում տարբեր պրոցեսների, պիտի իմանան, որ անձնական պատասխանատվության է կրել։